Հանրապետական մանկական վերականգնողական կենտրոնի տնօրինությունն այստեղ բուժվող մանուկներն ու նրանց ծնողներն արդեն գիտեն։ Ամանորից առաջ նրանց անպայման հյուր են գալու Նորքի հայորդաց տանսաները, Ձմեռպապն ու Ձյունանուշը։ Այս ավանդույթը շարունակվում է արդեն 10 տարի։ Գալիս ենք նախ նրանց դեմքին ժպիտ պարգևելու, գոնե ակնթարթի համար տարվա ընթացքին մեկ անգամ լիաթոք ժպտացնելու այդ երեխաներին։ Ուրախ եմ, որ գալիս ենք այստեղ, որովհետև մենք դրանով ուրախացնում ենք այստեղի մանուկներին, ու շատ լավ է, որ նրանք զգում են, որ մենակ չեն, նրանք էլ կարող են ուրախանալ, տեսնել Ձմեռպապին, Ձյունանուշին։ Ազգագրական երգի պարի համույթն ենք, Հայկազունք է կոչվում մեր խումբը։ Մենք լավ երգեր ենք երգում եւ ուրախացում ենք փոքրիկներին, որ եւ շնորհավորում ենք բոլորի ամանորը եւ սուրբ ծնունդը։ Հավատարիմ հսկի չէ, տուն ու դռը փրկի չէ։ Հանելուկներ գուշակող բոլոր մանուկներին նվերներ հանձնեցին անձամբ Ձմեռպապն ու Ձյունանուշը, ովքեր նաև միջոցառման հանդիսավարներն էին։ Հարցերին ճիշտ ու արագ պատասխանում էր 11-ամյա գնելը։ Շահեցի ալաչինը գնդակ հանելուկից։ Ժպտերես պատանին ասում է, որ շատ տպավորված է հատկապես Ջուլիայի պատրաստած համարից։ Նորքի հայորդաց տանսաները փորձեցին շարժողական խնդիրներ ունեցող այս երեխաներին նախատոնական բարձր տրամադրություն պարգևել։ Կրկեսային տարբեր համարներ, ժամանակակից, ազգագրական երգու պար, իսկ Ղարաբաղի Նախշունբաջին էլ դժգոհում է, որ այդպես էլ պարել չսովորեց։ Ձմեռպապը, Ձյունանուշն ու նրանց ընկերները ուրախ մանկություն մաղթեցին այս երեխաներին, ցանկանալով, որ հաջորդ տարում նրանք արդեն առողջ ու կազդուրված լինեն։